2023 թվականի աստղագուշակ խոյի նշանի համար։ Մի երկարացրեք ամանորի արձակուրդները, հունվարը հաջող կլինի, և այն պետք է ճիշտ օգտագործել։ Ճիշտ մոտեցման դեպքում կարելի է հասնել նկատելի առաջընթացի գործերում։ Փետրվարից կսկսվի բարդ հարցերով զբաղվելու շրջանը։ Դա լրջագույն փորձություն կդառնա նշանի բազմաթիվ ներկայացուցիչների համար։ Հիմա ամեն ինչ կատարվում է չափազանց դանդաղ, և երբեմն դա շատ է տխրեցնում։ Մոտավորապես մինչև հուլիսի կեսերը իրավիճակը կշարունակի մնալ լարված։ Ինչ նպատակ էլ դնեք ձեր առջև, կհաղթահարեք դրանք։ Պատրաստ եղեք դիմադրությանը։ Հանգիստ օգոստոսին փոխարինելու կգան հոգնեցնող սեպտեմբերը և հոկտեմբերը։ Դրանք կբերեն շատ գործեր։ Բայց բողոքելու կարիք չի լինի, քանի որ խոչընդոտները կարելի է հաղթահարել։ Նոյեմբերը շահավետ և արդյունավետ կլինի։ Թույլ կտա պատրաստվել բարդ դեկտեմբերին։ Վերջին ամսվա ընթացքում կարող եք ոչնչացնել այն, ինչ ստեղծել եք մեծ դժվարությամբ, այնպես որ զգույշ եղեք ձեր գործողություններում։ Մաղթում ենք ձեզ հաջող տարի։